Բարձրաց շրջակա թերրոստանկերության եթերում տաղավարում շարքի հերթական հաղորդումն է եւ մենք շարունակում են քննարկել մեր գիտությանը կրթությանը վերաբերող տարաբնույթ խնդիրներ։ Այսօր տաղավարում հյուրընկալել են թարգմանիչ Կարեն Հովանեսյանին Կարեն, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Շնորհակալ եմ, պարոն Երանյան, հրավերի համար։ Դուք ֆուրդո թարգմանություն եք անում։ Հետվությունից մինչև ֆիլմեր եւ այլն եւ այլն։ Սուրդո բառը նշանակում է խուլ։ Դուք տարածանություն Դու, ունեք այդ տերմինի հետ՝ սուրդո թարգմանություն, թե դա մի ուրիշ բան է։ Ուրեմն ու ի սկզբանե նշեմ, նախ ինչ է սուրդո թարգմանություն եւ ժեստերի լեզվի թարգմանություն։ Այո, դուք ճիշտ նշեցիք, սուրդո նշանակում է խուլ։ Բայց այստեղ երբ որ մենք ասում ենք սուրդո թարգմանիչ կամ սուրդո թարգմանություն, եթե մենք արդեն հայերեն ենք ասում, նշանակում է ժեստերի խունի թարգմանիչ։ Ռուսերենում ասվում է՝ սուրդոպերե, ոսուրդոպիրիվոչիցա։ Այս դեպքում արդեն չի վերծրելենք, այո։ Այո, այո, եւ անգլերենից հիմա ավելի ճիշտ է Ռուսաստանում է արդեն գիրառվում ժեստերի լեզվի թարգմանիչ։ Պիրիվոչիցա յեզկա ժեստով։ Ժեստերի լեզուն հա լսողության խնդիրներ ունեցող մարդկանց համար է ստեղծված։ ըհը որքանով է ներառական, մերկրտական համակարգը լեզուական խնդիրներ ունեցող մարդկանց համար, որքանով է հնար հավասար հնարավորություններ հա կօնե մոտեցնում, որը պիսի կարողանա հա խնդիր ունեցող լեզուosan խնդիր ունեցող մարդը նորմալ քարտուս ստանալ։ Եթե մենք խոսենք խորթայ մետյան տարիների ժամանակաշրջանի մասին, այն ժամանակ չկար ներառականություն ասվածը, այսինքն խիստ ընդգծված էր լսողության խնդիրներ ունեցող անձինք եւ չունեցող անձինք առհասարակնոս ողության խնդիրներ ունեցող անձինք համարվում են տվյալ ազգի փոքրամասնություն։ Այսինքն, որպես հաշմանդամ նո ունեն հաշման իրենք հաշմանդամության երկրորդ կարգուն։ Բայց իրենք կոչվում են ազգի փոքրամասնություն, որովհետև տարբերվում են, թե իրենց լեզվային, լեզվական համակարգով, թե խոսքով։ Հիմա Փարքաստոյ ժամանակի ընթացքում կան բարեփոխումներ եւ ընթացքը գնում է դեպի արդեն ներառականության այսինքն լսողության խնդիր ունեցող անձը եւ չունեցող անձը կարող են սովորել միասին բայց դա շատ դժվար է իրականացնել uh -huh. այդ իսկ պատճառով մենք գիտենք որ կրթական համակարգը ներառականությունը մեծ դեր է տալիս բայց այստեղում <šai> շատ շատ դժվար է իրականացնել որովհետեւ այստեղ ուսուցման մեթոդներն են տարբեր լեզվա մտածողությունն է տարբեր մի քանի տարի առաջ գույություն ուներ երկու դպրոց՝ թույլ լսողների դպրոց եւ լսողության խանգարումներ ունեցող երեխաների հատուկ արտահամալիր, որը նորքում է գտնվում։ Հիմա դա միացվել է։ Հիմա դա միացվել է եւ բոլոր համախտանիշ ունեցող երեխաները, որ հետնել զուգընթաց լսողության խնդիր ունեն, համակցված այդտեղ բոլորը սովորում են դա արդեն ծնողի ընդ ությունն է։ Ներառականությունը քանի գնում բարելավում է փարգավտով զարգացած երկրներում մենք գเรթե հետ ենք մոտավորապես 20-ից 30 տարի։ Այնտեղ շատ հիանալի ձևով են անցկացնում։ Օրինակ, եթե լսողության խնդիր ունեցող ունեց, անձը ավարտել է դպրոցը եւ գնում է համասարյան բուխ, այնտեղ իր համար հատուկ գույություն ունի սարկ։ Եթե այստեղ պետք է նայ տարանջատել թույլ լսող ունեցող անձին, լսողություն ունեցող անձին եւ ամբողջապես կործած։ Տեսեք, ինքը երբ որ դասախոսը խոսում է, ինքը չի լսում, չէ՞։ Հատուկ սարգույց ունի պատի վրա, այսպես ինքը կարդում է, գոնե կարդում է։ Այսինքն նույն դասախոսի խոսքը վերարտադրվում է բարային գราวոր տարանիշերի եւ կարողանում է կարդալ այսpmod մենք դեռ չենք հասել զարգացվածության, մեզpmod հիմնականում այդ բոլոր գործողությունն ընդանում է շտերի լեզվի թարգմանչի օգնությամբ։ Եվ մազօխտողով, դա էլ է պետք է տարանջատել թույլը սողմարտ կանց և լەسողության քնդիր ունեցող մարտ կանց։ Մազից հավոք սրտի մենք մեր խոլերը այդպես տարաճանան չեն, բայց գրաճանաչի։ Այդ դիմահերան էի իզում գալ։ Իտեք, ես որ ասում եմ քրթական հա հնարավորություններ, ներառական, միայն դիպրոց հարակիցությունը նկատի ունեմ։ Հա, ես որքան հասկացա, կային է ես մի քանի այդպես եր մասշտաբությամբ հաղորդումներ, հարցազրույցներ եմ նայել, որտիսի հարցաշարը ասվելի այդպես օպտիմալ կազմ է։ Ես տեսա որ դուք ասում եք, որ ոչ բոլորն են կամ հա մեծամասնությունը չի կարողանում գրել, այնպես ինչպես մենք են գրում, որովհետև ժեստերի լեզուն ունի Օժանդակբայ, հա չունի հոլովական վերջավորություն, ունի հա այդպես ասենք հ... ենթադրենք սդ սդ հա այդպես մականելության հոդերը mm -hmm. կամ անորոշ ու դիմավոր ձևերը հա mm -hmm. այսինքն իրենք եթե գրենենք հա այդպես պիտի մի կեր գրենք նայեք իրենք ինչպես են կարողանում հա կրտսյուն ստանալ, չէ՞ որ այդ դեպքում նշանակում է որ եթե չեն կարողանում գրել, ուրեմն չէ կարող ու նայվ քարթալ Իսպեշելինում նրանց ասեն բարձագույն կրթության խնդիրից ինչպես է լուծվում։ Ահա տեսեք, որpիսի մենք հասնենք բարձրագույն կրթություն, եկեք մենք գնանք նախադպրոցական տարիք, նախ երեխան ծնվում է, շատ կարևոր է հասկանալ ինչպես է ընտանիքում է ծնվում։ Խոլերի ընտանիքում թե լսողների Եթե խոլերի ընտանիքում է ծնվում, բնականաբար էլ էլ հասկանում ենք, որ գրագիտությունը այդպես չի փայլում, հատկապես եթե հաշվի առնենք, եթե ծնողները չեն նստածել բարձրագույն կրթություն ու մեծամասնը չեն նստած այլ։ Այստեղ բախտը բերում է փոքրիկին, եթե տամեջ լինում է տատիկ կամ papy կամ չգիտեմ, որևէ հարազատ խոսող, բնականաբար խոսող։ Մենք գիտենք, որ երեխան, երբ ծնվում է, իր խոսքի զարգացումը ինչպես է, թե ռեֆլեքսորեն, բայց ինչ որ մեկի օկնությամբ, չէ՞, կամ ռեֆլեքսորեն, արդեն եր պակի author-ը դպես կամ անց կամաց ինքը հասկանում է։ Հիմա որբեւի հասկանանք թեes ամենը ինչպես է իրականացվում, նախ ընտանիքից։ Ընտանիքի հատկապես մեր հայ ընտանիքներում մամաների դերը շատ կարևոր է а я судумым հատու կան գծել եւ ոչ միայն այդ ամբողջ հոգսը բարդալ միայն մամաների վրա, այլ նաեւ հայրիկը, մայրիկը, եթե կա տատիկը, պապիկը, ավակ սերընտիներ գածուցիչները բոլորը ներգրավեն այդ պրոցեսին։ Այսինքն, եթե ընտանիքում ցոմել են խոդ երեխա, դու արդեն դու արդեն մռանում ես, ասես, ասած, քո մասին ապրելը։ Արդեն քո ամբողջ ուժերը, ռեսուրսները ներդնում ես նրան, որ նախ պետք է հասկանալ երեխայի լեզուն, բայց երեխան ավելի առաջ պետք է շփվի։ Այստեղ ծնողի ներդրությունն է իր երեխային բանավոր խոսկոսություն mm -hmm. սովորեցնել տանի մասնագետների մոտ, տան լեհա ուի հատու կրթահամալիր։ Եվ որ արդեն, եթե տան ընտանեկում խուլեր են ծնողները, բնականաբար երեխան սկսում է իր առաջին མ་երենի լեզուն mm -hmm. սովորում է ծնողներից։ Հետագայում արդեն զարգացնում է կամ մնում է, չգիտեմ, որոշակի մակարդակում, դա արդեն իրենից է կախված այəբոր արդեն հասնում է դպրոց արդեն դպրոցը լխը ու երքահամալին է շատ երախան է իրենց առաջին մայրենի լեզու սովորում են հենց այնտեղ հիմա երևի ձեր մեջ հարց կա առաջանա բա մինչ այդոն թե շփվում այսպես ցույց տալով առարկայական շոշափելով բայց դա խոսք չի դա ավելի շատ մարմնի լեզու է այստեղ է նայում անպայման ուզում եմ անգծել որովհետև շատ են ինձ հարցնում մարմնի լեզուն եւ ժեստերի լեզուն նույնն է ոչ նույնն է չէ մարմնի լեզուն օրինակ սա կողջիկի տավտկա ոդկին գցելն է շեստերի լեզուն առանձին ինքը լրի լեզվի համակարգ է եւ արդեն դպրոցից հետո եթե արդեն իր մոտ բազային գիտելիքները հրաշալի են կարող է արդեն բայց այս դեպքում արդեն թարգմանչի օգնությամ ջլա թարգմանչի օգնությամ դիմել արդեն բարձրագույն բուհ ես ինչի եմ դա կարևորում որովհետեւ ինչ ասեմ կանընդհատ խոսում ենք հավասար հնարավորությունների մասին տեսեք եթե մարդը չգիտի գրել, հա, ես օրինակ մտածում, ասենք բանկում մի որևէ խնդիր ունի, հա, այդ իր կրեդիտ քարտի հետ կապված, կամ ենթադրեն կոմունալ ծառայություն մատուցող որևէ ընկերության հետ, հա, այդպես վեճ ունի եւ ասում են այդպես բողոք դիմում եթ գրիր, հա, կա լավ, ձեր ծեր ես մի օրինակ ասեմ ըստիկանությունում, հա, այդպես պարտադրում են, որ նա արդանագրություն գրի ծուսմունքտա ամեն անգամ թարգմանիչ է պետք զերասած լհ հա այդպես յեսների լեզվի թե թե որևէ կեր պիտի այդ հարցը լուծի որ որովհասին արդեն քիչ է շատ հնարավորություններ գոն ամ մտەسնել հա այդպես հնարավորությունները մարտկային հա շնորհակալություն հարցի համար տվյալ հարցը եւ խնդիրը համակարքային է Իհարկե ամեն անգամ մենք հաշվում ենք, որ մենք շեստերի լեզվի թարգմանիչներս, նայե բացի թարգմանչական այդ աշխատանքից, մենք ունենք նաև առորյա մեր կյանքը, մեր անձնական կյանքը։ Բայց չգիտես ինչու մնացած բոլոր մասնագետերից մենք կոնկրետ մենք լը թարգմանիչներս ամբողջապես, եթե ոչ 100%-ով, բայց 80% եւ ավել ներգրավված ենք խուլի կյանքում։ Այսինքն եկեք հասկանանք նախ ով է JL թարգմանիչը եւ ով է խուլը։ Ժեստերի լեզվի թարգմանիչը հանդիսանում է խուլանդի եւ խոսակցի՝ տվյալ դեպքում խոսող։ Այսպես կասեի կապող կամուրջը, սա ի՞նչ դեպքում կամուրջ չէ։ Եվ ժեստերի լեզվի թարգմանիչը գտնվում է այս արանքում։ Խոսակցի խոսքը փոխանցողը։ Տեսեք, այս դեպքում ես գրավոր չեմ փոխանցում, չէ՞։ Ես ժեստերի լեզվով եմ, ժեստերի լեզվով փոխանցում եմ։ Հիմա երեխան կամ անձը, չափահաս անձը չի դිරապետում, այո, ցավوق չի դිරապետում։ Մենք ունենք թվում շատ քիչ խոլեր, որ կարողանում են գրել, այն էլ ոչ շատ գրագետ կամ մի քիչ գրագետ։ Սա պետք է մեթոդման ձևը նախ փոխվի, ուսուցման մեթոդման ձևը։ Ին ծնողների տարիներին գրքերը ստանում էին խորթային միությունից, Մոսկվայից, Սանտ Պետերբուրգից, եւ տեսեք, եթե 8-րդ դասարանի աշակերտ է, այժմ ունակ շատ ավելի ցածր դասարանի դասագրքով էին ուսուցանում, որտեղ հասկանում էին, որ այստեղ պետք է ապարտ ի նայվ շեշտադրեն, որ խուների կոգնիտիվ գործընթացները բավականին դանդաղ են եւ ոչ լարժե են զարգացած, որը անկալումն է, որը հիշողությունն է, որը ճանաչողությունն է, բայց միևնույն ժամանակ իրեն գունեն գեր, գերազանց ինտուիցիա, մարդկանց ճանաչելու, քան ուղակի մենք լսողներս a vorobetev inch pas gitenk ete amarmni mi antama kam organa tuzat e en yushe shat aveni ayntz gayaraneri սա համակարքային խնդիր է սա պետք է փոքր ու փոքր ստանեն պարտես դբրոց ու հետևողականորեն որ գրավոր խոսքի ես է այնակ լեխ ու եկրտահամալիրում երկlezու ուսուցման մեթոդ է ի՞նչ է դա իրենից ներկայացնում որ եւ բանավոր են շփու վերբալ այսինքն կարդալով շուրթերից ես կարողանում եմ կարդալ եւ ժեստերի լեզվով ես չգիտեմ այս տարիների ընթացքում եղել է մեզանում այդ նյարդաբանության մասին այդքան խոսելիս հասարակական գիտակցության մեջ փոփոխություն եղել է թե՞ այո միջավայրը որոշակի ճապով է։ Օրինակ ես դες կարող եմ այսպես հարցան։ Կարո՞ղ եք հանգիստ իմ օրինակով ասեք։ Պատահել է, որ ընդհանրեն ձեր ծնողների հետ կամ մեկ այլ շլսող, այդպես խուլ մեկի հետ դուք խոսել եք ժեստերի լեզվով եւ շրջապատում կարծել են թե դուք նույնպես չեք լսում եւ ինչ որ վիրավորական բաներ են ասել։ Հետա չէ նման դեպքում ինչ-որ մասին ալ լինում ձեր արձագանք, այլ կես դուք խոսում եք, որ պիսի իրենք հասկանան որ բռի են եղել, թե դուք պետք նրբանկատորեն լրում եք, որ պիսի իրենք վա կրկին հետ վերադառնանք խորթայ միջյան տարիներին, քանի որ ես ծնվել եմ խորթայ միջյան տարիներին, այն ժամանակ Սարթոփելի էր։ Երբ որ այդ բուլինգ ասվածը, երբ որ և, մարդուն մատնանշում են, կամ այո, ես հիմա այս օրինակը կգերեմ, երբ որ ասում են Լալի երեխա։ Գիտեք շատ մարդիկ սա նաև ոչ գրագետ դատարակություն եւ քրթությունից է գալիս, որովհետեւ բոլոր ճարիքի ծնունդը անգրագիտությունն է։ Եկեք համաձայնենք, որ ու դա չի վերաբերում այն լեզուական խնդիրներ ունեցող անձանց։ Շատ կարևոր է երեխան, որ ծնվում է տանիկում, տվյալ երեխայի ծնողները ինչպիսի դատարակություն եւ քրթություն են տալիս։ Այնն է բալես։ Գիտես, երբ որ դու դուրս գած, քեզնից տարբերվող մարդկանց կտեսնես, Եվ կոնկրետ իմ դեպքում եղել է տրանսպորտի մեջ եմ եղել, սկսել եմ շոփվալ ժاستարի լեզով, դե ինց հետ հոլանդեր։ Ու զգում եմ, ասենք, քոքի հայացները՝ «Ոհ, ինչ մեղկ էս աղջիկը, ինչ խոսում, ինչ ափսոս, շատ ափսոս» ես լսում եմ, բայց ներքս ծիծաղում եմ։ Ա ու դես սիրում եմ միշտ այդ անակ կկանալու երթը։ Ինտրիգ բառը մի քիչ բացահասականի իմաստ է գրում, բայց մի չեվերջ պահել, да ու երբ որ վերջում մի անգամ ու սենց անակնկալի գան, դەسելեմ տարբեր ինձ ուղված, տարբեր որակավորումներ, գիտեք, ցա կախված է նայեմ անձին։ Դու ինչ-որսի արձագանք կտաս։ Ունտես վիրավորական է, երբ որ այդպես հա վաղա ի՞ս մեղքե բան։ Բայց նաև կարող է ծաղրական բան լինել։ Խոսքը էս մասի, ես ես ականատես եմ եղել, որ ասեն կողքից, ասեն մի քանի ժայլներ ստել են ծաղրել։ Ես էս մասին էի հարցում։ Գիտեք, ես ոնց ասեմ, որ ճիշտ։ Ես բարդապես խղճում եմ։ Խղճում եմ, որ չունեն համապատասխան գրագիտություն։ Խղճում եմ, որ չեն տիրապետում էթիկայի համապատասխան կանոններին ար վարվելաձևին կամ չգիտեմ երբոր տեսնում են ու մի անգամ էլ իսկ հիմա շատ բան է փոխվել երբոր այն ժամանակ տեսնում էին որ դու зерքեր այդ բարձացնում եւ սկսում ես խոսել մենք այսպես չենք խոսում մենք այսպես ենք խոսում մենք աշհադրության կենտրոնում ենք աշհադրության էպիկենտրոնում ենք ես ասեի նույնիսկ ու երբոր իրենք sɛց խղճահարույց հայացքներով նայում են ու այն ժամանակ ես մի գցեի հասարակության կոգմից մի փոքր sɛց գիտե հասարակությունը նպաստում է իչ հավայրը հիմա փարքածո՞ւ չէ հիմա դերբազատվել են բոլոր տեսակի բարթույթներից կոմպլեքսներից եւ ինչու եմ ես հրաամասի միշտ բարձրաձայնում որովհետեւ ես գիտեմ որ ինձ նման երախաներ շատ կան և, ու երախ արդեն ի նման շատ փոքր մարդիկ արդեն շատ կան զուտ իրենց համար որ երբեք չպետք է ամանջալ նախ չպետք է ամանջալ որ դու ունես ճելը սողծնողներ դա բնություն է դա աստված իրենց այդպես է արարել նախ դու պետք է ոմանջես երկրորդ երբ որ դու ծնվում ես նման ընտանիքում դու արդեն հասկանում ես որ դու փոքրուց արդեն փոքրիկ իրավապաշտպան ես մեծանում իրավաբան, փաստաբան դու պետք է գրագետ վարվես ուսումնասիրես բոլոր տեսակի օրենքները որովհետև դու սկսելու ես պաշտպանել իրենց ասես Դես, հակառակ օրինակը երբ որ երախան է ծնվում երբ որ իր ցնողները լսող են բայց երախան չի լսող է Կամ թե գուս լەسող է, դեպքում երախավ այդպես արխային հանգես չէ, իր ծնողներն են ամեն բան անում։ Իմ դեպքում իմ բարագայում եւ ինձ նման ԺԼ թարգմանիչների սկզբում մի քիչ այլ է։ Դրա համար մենք ժամանակից մի փոքր ավելի շուտ ենք հասունանում, մի փոքր մենք կարողանում ենք շուտ տարբերել էս բարին, ճարը, լավը, վատը։ Ես սա բնավ գովեստի դրվատանքի խոսքեր չէ։ Դավ քարն է, հիմա կոնկրետ մասնագիտական մի քանի հարցի կա հայրենի ժեստերի լեզու։ Ուհ նա կնոբալ, ուրեմն կա նաև դրացերնի կամ ֆրանսերենի ժեստերի լեզուն։ Որքանով են դրանք իրար նման, հա, ասենք կարող է ֆրանսերենի ժեստերի լեզու, կամ միջազգային որևէ ժեստերի <laughs> լեզու, որ անկախ, հա, ազգային պատկանելությունից եւ անկախ ազգային լեզվի գրելու, հա, իրար հասկանան։ Ես մի քիչ լավ չեմ պատկերացնում, էլի դասենք վրացիները ուրիշ կերպ են ժեստերը ցույց տալիս այեր այլ կերպ, հա։ ըհը Դեսեք, ժեստերի լեզուն բացարձակապես իրար նման չեն։ Բացառությամբ Հայերենը կազում է ԱՊՀ երկրների շրջանագի, այդ շրջանակում գտնվող երկրների լեզվի ժեստային համակարգը նույնն է։ Այսինքն հայերեն ժեստերի լեզվի հիմքը ռուսերենն է։ Եվ մեր այբուբենը, նախ ժեստերի լեզուն ունի մատնախոսություն, դա դա зерքերի եւ մատների ձևն է, կոնֆիգուրացիա ունի տեղայնացում որը լոկալիզացիան է ունի միմիկս մի ասվածը, որը դիմախողն է, որ դիմախ աղ, Այդ, դե, դա արդեն ժեստերի լեզվի մեջ։ Հիմա տարբեր են մենը կոնկրետ ռուսերենի նման է եւ ԱՊՀ երկրների mm -hmm. այո ճիշտ նշացի գույություն ունի նաեւ միջազգային ժեստերի լեզվը international sign language սա mm -hmm. օգտագործվում է խոլերի կողմից mm -hmm. իրենք իրար մեջ հաղորդակցվում են նման լեզվով այսինքն մեծ կոնֆերանս է կամ դիտաժողով է եւ հravirված են տարբեր երկրների խոլեր այ իրենք այս դեպքում սկսում են շփվել միջազգային ժեստերի լեզվով իհարկե եթե թիրապետում են եթե գիտեն Բայց եթեes մի փոքրի գախնիկել բաց այդեմ նույնիսկ եթե չեն հասկանում այդ շեստերի լեզուն, իրենք իրար հասկանում են։ Եխु, Ինչու՞, որովհետև իրենց մշակույթն է նման։ Իրենց այս կապող օղակը, այս որ բոլորին այսպես կապում է, այդ նույն լեզուն գրող մշակույթն է։ Լեզվա մտածողությունն է, ճիշտ է։ Ես հայ եմ, հայավարի եմ, մտածում հայա հայավարի մենթալիտետ բայց իրենք խոլերը իրանք իրար մեջ հաշկանել։ Միас այսպես ռեստո, այնքան հրաշալի են իրար հաշկանում։ Ուղղակի դու կզարմանաս։ Չէ, մի խոսնանք մասնակիցների մասին է, մի այն ասենք, հա, քնթիներ ունեցողների ենթադրենք, թե դու ունես խոսք եւ կարողանում ես այդպես ինչ-որ բանով պետք է բայց ենթադրենք թե դու գիտես հայերենի ռեստերը լեզուն։ ըհա Հա չգիտես միջազգային այդ։ Դե դեպքում դու կարող ես շփվել դրանով, հա, մեկ այլ մասնագետի հետ, որը նույնպես խոսում է, բայց ասենք Անգլիացիա կամ Ֆրանսիացիա։ Ահա եթե international sign language, արդեն անգլերենն է, ես բնականաբար իր հետ կարող եմ գրավոր շփվել։ Բնականաբար ես ցavok, the reverse channel դիրապետում, բայց ինձ բավականին հեշտ կլինի սովորել, որովհետև ես նաև գիտեմ անգլերեն։ Գիտեմ, եվ գիտեմ հայեն շտեվի լեզուն, ինձ համար խնդիր չի առաջանա։ Ես կօկտագորձեմ, ես կներեք, ես կխնդրեմ ինչ որ մի երրորդ անգի արդեն JL-ը միտի ազգային ժտեի լեզին տիրապետող անգի։ Այո, այո, շատ կարևոր է դու ինչ-որ թարգմանություն ես անում եւ մի բան էլ ասեմ, երբ որ թարգմանի չես սկսում այդ թարգմանել, եւ երբ որ դու տեսնում ես ինչպես այդ թարգմանում, այստեղ Արդեն դիաժեք հասկանում ես, երբ որ արդեն դիտաժողով է կամ ինչ-որ բան, հասկանում ես, թե ինքը որքանով է տիրապետում իր maier-ին լեզվին։ Որովհետեւ մենք պիտի մենք բազմա-проֆիլ, բազմաշարթ թարգմանություններ ենք անում։ Շատ է եղել, ես հravirvelեմ օրինակ հիվանդանոց կամ, չգիտեմ, ոստիկանություն։ Կարինե, գիտեք, իմ հարցը հաջորդ հարցը վերաբերում է փորձանկներին։ Ուհ։ Ես պես ասեմ, եթե Հանչը խոսքի, հա, արտահայտման, արտահայտման միջոցը գործիքը, հա, լեզուն է, քիմքը։ Ապա խորը համերի համար արտահայտման, հա, միջոցը, հա, լեզվի գործիքը, այսպես ասենք, հիմնականում зерքեր, հա, շրթունքներ, դիմախաղ։ Հա երբեմն նաև ոդկեր, եթե ասենք ինչ որ հոկեյ կամ ֆուտբոլ բարը ոդկով պիտի ծույցտաս, ի՞նչ է պատահում, երբ որ ասենք փորձանք է լինում դե բոլորի հետ, փորձանքը չի նայում մարտախոլու ամրե, թե ընդհանրեն зерքն է կոտրում, ինչպես ես ասում, մեկ зерքով հնարավոր է դա անել, թե ո՞չ։ Եթե կոգքին թարկմանի չկա, ա, հա։ Չէ, իրանք իրեր, մեջ հետո թարկման։ Չէ, նախ իրանք իրար մեջ ոնց են բանանում, հետո թարկմանի չի, ինչ կդի անի։ Ահա, հետո քրկիդ հարթեք տալիս, ը մեյանի շարշումը ենթադրենք երկու ձերքը վնասել է ու արդեն ցավի մեջ ոցով արդեն ինքը պիտի այնօք ես չեմ հասկանում լավ ի՞նչա ուզում ասի որովհետև դեռ 깁սի մեջ չի դեռ դեռ mm -hmm. չեմ տեսնում այդ mm -hmm. այտուցվածությունը անցելա ու ես ուզում եմ հասկանամ իրեն ուզում եմ օգնության հասնեմ բայց կարողա գնամ ու մի անգամից ձեռքին խփեմ ու էդա չի կարելի չէ կամ կարել, բռնեմ բայց ցավում է ինքը արդեն բառ արտահայտված դիմա խաղով կամսեն աչքի տեսեք mm -hmm. որ այ դրամարի ասում ლოկալիզացիան շատ կարևոր է ուգությունը ինքը աչքով ցույց է տալու ու արդեն ինքը իր դեմքով իր հոնքերի աչքերի շուրթերի ամբողջ այդ դեմքի մկաններով սկսելու է արտահայտել ինքը ինչ ցավ ունի Իտեք նորացիները հրաշալի դիմახաղան օգտագործում։ Առանց խոսքերի։ Մենք ուղղակի չենք հասկանում, հա, թե ինչ ա գործը։ Մենք ուղղակի չենք հասկանում, կամ էլ շատ լավ իրեն հասկանում է իր մայրիկը։ Կամ էլ շատ ժամանակ մայրիկն էի հասկանում, չի հասկանում, ականջած հավ ունի, փորածալ ունի, լավ, այս երեխան ինչ ունի բայց որ շատ ուրախadir լսում եք ես այստեղ ֆիզիկական լսողության մասին չեմ խոսում ես այստեղ ավելի խոսում եմ հոգեվոր լսողությանը որը պետք է շատ լավ զարգացած լինի ի՞նչ է այսինքն ոչ թե ֆիզիկա կարողակով ֆիզիկական լսողությունը 100% է բայց դու չունենաս հոգեվոր լսողություն մարդուն հասկանալու համար այնքը ցույց է տալիս կամ ըհը արդեն, արդեն հասկանում եմ, թե վնասված են նույնը մարմնի մնացած բոլոր անդամները։ Աճկը։ Կարո՞ն է դուք լրատվություն եք ཐակմանում, հա շաբաթը մեկ օր պիտի, նայե ամեն օր չէ ֆիլմ, ես նկատի ունեմ վարուսական ֆիլմ, երբեմն այդպես են էկրանի, հա, ներկեվում հայտնվում է եւ նաեւ կինո եք ཐակմանում։ Երբեւե պատահել է, որ դες ընտրեն, հա, որ ներկայացում ուղեցեք, հա, ուզում են թատրոնում, հա, բեմի վրա ներկայացում հասկանալ, կամ ավելի բարձրն ասեմ, եղել է որ երաժշտ, որով է համերգ ուզենան գնալ եւ հասկանալ, հա, եղել է այդ դեպք եւ ինչպես են իրենք լսում երաժշտությունը։ ըհը а նախ ես մանկական հաղորդաշարենն եմ թարգմանում ու տիկները եւ լրատվականը դրանք տարբեր հայտարարք տարբեր թարգմանություններ են որովհետեւ երբ որ դու հասկանում ես որ քոլլեսարանը երեխաներն են դու դառնում ես փոքրիկ երեխա դու պետք է համոզես իդեպ ես ժեստերին այ ձեր հարցի նաեւ կապած ժեստերի լեզվի թարգմանչի աշխատանքը ես նմանեցնում եմ դերասանի աշխատանքի տեսեք դեր ինչ է դերասանը դերը ասողն է չէ ինքը իր վրա վերցնում է դերը եւ նա պիտի ինք համոզի իր խաղով իր բնականությամբ ոչ թե կեղծ խաղով ինքը ինձ պետք է համոզի որ իր սիրտը ցավում է օրինակ ֆիզիկական իմաստով չէ թեկուզ եւ ֆիզիկական այնույնն է շտերի լեզվի թարգմանիչը տեսեք մենք ունենք եվրատեսիններ արտասահմանում եւ որ հերը ցակվում է իրենք ունեն շտերի լեզվի թարգմանիչներ եւ ամբողջ երկը թարգմանում են հրաշալի ձևով թարգմանում են։ Ինչ էմոցիային տնում։ Ես երբեմն ինձ ինձ նա ու, երբեմն ինձ թվում է, որ թարգմանիչը ավելի լավ երգում թարգմանում, քան է իրքի ճը, որովհետև ինքան օկտագորդում է իր մարմնի բոլոր անդամները, իր դիմախաղը, իր ամեն ինչը։ Ինչ այո, ես երկել եմ թարգմանել մանկական հաղորդաշարերում հատկապես men ունենք այսպես փոքրիկ հատվածներով երգեր, այստեղ արդեն մի փոքր բնույթ տարբերվում է։ Եթե օրինակ մենք ասում ենք ծով, եստեղ օրինակ ծովի ալիքներ, ասում ենք ծովի։ Մհմ։ mm Մհմ։ -hmm. mm -hmm. Եվ առոց ցայն։ Դերասանի նման ենք, բայց դերասան ունի, այսպես ասած, առավելություն ա ցայն ունի։ Իսկ ԺԼ-ի թարգմանիչը ցայնով չի թարգմանում։ Այստեղ ի՞մ առավելությունը։ Ճիշտ է, դերասաններ պետք է համապատասխան դիմախախ գիրարի, ես էլ, բայց ինձ մոտ մի քիչ ավելի ակտիվ, որովհետև ես պիտի համոզեմ, ճիշտ թարգմանեմ։ Ես իրավունք ունեմ, ԺԼ թարգմանիչն իրավունք ունի օկտագորտի հոմանիշներ, հականիշներ, բայց ԺԼ թարգմանիչը իրավուն, իրավունք չունի իմաստային փոփոխություն անելու, որովհետև դուղակին բարձապես իրավունք կերծելու իրավունք ունի խապելու, mm -hmm. հատկապես որ հաշվի առնենք որ իմ կողքինը չələսողան դե նախ ժլաթարկում։ Ես միշտ ասում եմ, իմ աշխատանքի սկզբունքը իմ իմ առհասարակ իմ սկզբունքա որն է, որ նախ ես լինեմ անկեղծ ինքս ինքս հետ, հետո նոր արդեն խոսի նկատմամբ։ Երբ որ ես անկեղծ եղային ինքս հետ, ես իր հետ անկեղծ հետ։ Այդ հարցը դիտեք ինչի էի իտալիս։ Հա, ես կարծում եմ, որ ես բերեցի թատրոնի կամ համերգային սրահի օրինակը, բայց ես կարծում եմ, որ պիտի Բայց որովեթե մասագետներ պատրաստվեն, ենթադրենք թանգարանների համար։ Իդեպ վերջերս ինձ հրավիրեց Erebun-ն թանգարանի տնորենը եւ խնդրեց, որ ամբողջ Erebun-ի թանգարանի պատմությունը մենք թարգմանենք ժեստերի լեզվով։ Մենք հիմա ունենք փոքրիկ տեսահոլովակներ առանձին տեսանյութ կար նվիրված սափորներին որ արտական ժամանակաշրջանում ինչպես էին կիրառվում, ինչի համար առանձին զարթերի, առանձին է թաղման արարողակը։ Այսինքն կարելի է նախորդ պատրաստել, հա, տեսաուրում։ Մեզ մի քիչ ունենք YouTube-յան ալիքում, հենց պաշտոնական էջում Erebuny Museum, այնտեղ այդ բոլորը իմ թարգմանությամբ կան։ Հիմա էսպես սկսել են աշխուժանալ մարդիկ։ Գործատուն սկսել է հասկանալ, որ ներառականություն ասվածը շատ կարևոր է որ այո ես ինչու պետք է գնամ թանգարան եւ ես, ես իդեպ նաեւ զբոսավար եմ ես տալիս եմ նյութը լսում են հիանում են բայց ես միշտ մտածում եմ ու իմ այդ զբոսաշրջության ժամանակ ասեմ այո ինակ եթե լիներ այստեղ խուլ ու զբոսավարը չտիրապետեր շտերի լեզուի նախ ինքը չեր գա Ի համար սարսափելի ծանրալի կլիներ։ Եկեք mm -hmm. ընդունենք, որ թեկոս մեզ համար մեկ այստեղ ճամփորեն խոսեր, մենք շատ շատ այ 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 որ այ որ բոլոր մեր հայաստանյան հանգարանները այսպես կամ գիտեք ես ինչ կուզեի որ փուլը ուտք է ե, գործում և, ազգային ապակերասրա մենք ունենք, չէ, 3D համակարգով այդ ամենն ինչա ցուցադրվում է։ Կամ, չի գիտեմ, գինու կոնյակի գործարան, շատ հրաշալի։ Այ, այ այն անջնում պարտադիր լինի, որ եթե մային խոլին հարմար չի մտնի YouTube, միացես լսի, միաց, այ ես կուզեմ, որ վիզուալ ամբողջ չինք այս համակարգվա տեսնի։ Կարո՞ղ է եւ վերջին հարցնեմ ես տալիս, ինչպես են Սեր Խոստովանում, ես գիտեմ, ճանաչում եմ, հա, այդ խոլ տղայի եւ խոսող ու լսող Աշգասիրո մասին ամուսություն արդեն երեք ունեն։ Գիտեմ նա, ինչպես են իրանք իրար նախ սեր խոստովանում, հա, եւ իրենք արդյոք կոմպլեքսավորվում են, եթե մի, ասենք, չլսող, խոսող աղջիկ զիարվել է մի տղայի, որը բոլորն աջուրություններն ունի, զգառները բոլորն են աշխատում եւ հակառակը։ Այս շատ ցիտուն հարց տվեցիք, ինչպես են սեր խոստովանում։ Նախ իրենք ընտրում են իրենց համանքից։ ըհը խուլը ամուսնանում է խուլի հետ։ Հիմնականում այդպես է լինում, կամ կամ գրեթե 100%-ով, բայց դերում են նաև բացառում։ Բայց լինում են, հատկապես մենք ունենք մարդերում։ Ահա։ Գեղարդ խունիկի մարդում գրեթե բոլոր մարդերում մենք ունենք, երբ որ կանայք են լսող ամուսիները խուլեր են։ Ահա։ Ոնց է սեր խոստovanum։ Եթե խուլը խուլի, ոնց է սեր խոստovanum։ Նախ վերաբերմունքով։ Ոնց որ խոսողների մոտ։ Սերը ի՞նչ է։ Վերաբերմունք, աշհադրություն հոգատարություն։ Այսինքն տվյալ անձը սկսելու է ասել, որ տարբեր ինքը տարբերվում են մնացած տղաներից կամ աղջիկներից։ Ու բնականաբար արդեն կա նաև ես քեզ սիրում եմ ժեստը անձնական դերանոնով ես քեզ սիրում եմ։ Կամ ասում են ես քեզ սիրում եմ կամ սիրում եմ տարբեր ժեստեր են գիրառում։ Ասում ա որ ես ուզում եմ որ դու իմ սիրած աղջիկը դինես, ասում են խոստովանում են։ Հրաւինում է ինչ-որ միտք, ոնց է խոսողների մոտ է։ Ուղղակի կոնկրետ այս դեպքում ուզում ե AsRef մեր դեպքում։ Այս դեպքում խուլերի աշխարում ա, ամեն ինչը լուր է տեղի ունենում, անձայն աշխարում է, բայց լինում է գործողություն, այ դրա մասին, սիրո հադկանի շևորն է հոգատարությունը վերաբերում է։ Խոսքեր ինչպես կարող են գեղեցկացնել, այնպես նաև արժե զրկել, հա, զգացմունքները, այնպես որ իրենց մոտ գցեն նույնիս շատ ավելի այդպես կարևոր ու հա, այդպես ավելի նուրբ է այդ ամենին չէ։ Կարո՞ղն շնորհակալություն եմ հայտնել, որ ժամանակթակ եկակ զրուցեցինք, բայց նաև շնորհակալություն եմ հայտնել, որ ձեր սոցիալական հայ այդպես այճերով նաև կրթական ծրագրեր եք իրականացնում։ Ես գիտեմ նույնիս դեպքեր, որ հա, երիտասարդ զույգը որոշել է ռեստորի լեզուն սովորել, հա, Եվ որ քաղցի բանուններ իրար ասելու, ասենք ապրում են ծնողների հետ կամ նույնիսկ ուսանողական լեզարանում իրենք իրար հետ փորձում են, բայց ավելի իհարկե լսողական խնդիրներ ունեցողների համար դուք մեծ ծրագրեր եք իրականացնում ձեր ցանցում։ Դա համար նույնպես շնորհակալ եմ։ Ես էլ շատ շնորհակալ եմ հրավիրելու համար։ Մենք շատ հետաքրքիր թեմայի մասին խոսեցինք, ես այս պատմում իմ խուլ ինժեների մասին եւ շուտով կդիտեք այս հաորդ մոփկումը տահարում աջուտին շուռ գալը մեկ անգամ եւս իսկ մենք տաղավարի եթերում կշարունակենք քննարկել մեր քրթության եւ գիտության խնդիրները ամենատարբեր դիտանկյուններից